Φαίνεται σε τι φαίνεται να γαουτσιά, γουτσχοκουά ή κουρά, λουτζικουά. Μου έρεγα να γαουτσιά, ξέρετε, τα χέλικα δεν μου βγει. Θα μου στα ρούγα και τι λαμάζει κουά ή κουρού. Θα μου δάχε μέρε ουμαγάς, λαμάζει κοσίας, δεν μου βγουάνε, γαμίζω μανάχη. Αλλά είχε τσεβή τα νέσμερα ή κατέγω. Τι σιωπέλης μιτζίνεμπης μομίντη ήταν. Θέλει ես տանարչենի պկատ անգելոզեպի, վրալոտ թավի ակտ ատեխիլ էպ էտ գոբայամ թուրկովիս խանաշի, ես թավեպի սախե կավուպուչ էս, սուրվիլի մակցրում մի բողոտ ձարձերը, թավի դարով դավից գետ չու են, եսիկ մե հասե համասնու ջրիս ծիրիս, սպերոս, սարած արձեր արիս, ուպկատ մեպետ մեպե պագրատիս ասոլման, աթաբակտաս ախլիս ձալման, դետիսի բետման, ավաշեն ես, որով ես, է գավիք է, ուբրոտ մինդարով ռաղացա, մեյատես ավուկունիս աղմուրջտես ծարձեր վինաշենա, ռոգուրաշենա, ռոմեց լեպշկյաշեն, դա է միս դիտի մետիմակ։ Մի էր ամգոնի արոմ, ես չույն սատմե չավատան, ոտան երդի դետալի դան, մի որ դետալի թվի թե կլեսյաս։ Ես ակ էզոշի ունդա գակետ